Ողջ կենտրոնի եթերում անցու դարձն է։ Առավոտը վելուցականում անդրադառնալով նախագահ Սերժ Սարգսյանի Մյունխենյան անվտանգության համաժողովին, նաև Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերաժողովում ունեցած ելույթների ադրբեջանական արձագանքներին գրել է. Հայաստանի նախագահի ելույթները թե ԵԽԽՎ-ում, թե Մյունխենում խփել են ուղիղ նշանակետին։ Ադրբեջանը չի կարողանում կուլ տալ նախագահի աներկբա վերլուծությունները, հատկապես Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի կարգավորման իրերի ներկայացման վերաբերյալ, որը, ինչպես հստակ ի ցույց դրեց Սերժ Սարգսյանը, ադրբեջանի ոչ մի լավատեսական հիմք չի տալիս։ Շարունակելով ընթերցել առավոտի խմբագրականը, տեղեկանում ենք, որ թե Մյունխենում, թե Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերահսկողում Սերժ Սարգսյանի ելույթները հանդիպել են դրական արձագանքի։ Հատկապես խորհրդանշական է, որ Հայաստանին գովում են թե Եվրամիությունը, թե Ռուսաստանի Դաշնությունը։ Հայաստանի նախագահ նման գովեստի արժանանում Եվրոպայում թարսի պես հենց այդ նույն օրերին մեկ այլ միջազգային խորհրդաժողովում Դավոսում Ադրբեջանի նախագահ հրապարակավ ստորացվում է, թե ինչպես իրեն պահի հարևան երկրի արքան, երբ անդրուժները խորտակում են մեկը մյուսի հետևից, երբ տասնամյակներով իր հասարակությանը սնաց կեղծիկները դուրս են գալիս ջրի երես։ 168 ժամյա զրույցում Ռուսաստանի Դաշնության Պետդումայի ԱՊՀ հարցերի Եվրասիական ինտեգրման և հայրենակիցների հետ կապերի հանձնաժողովի առաջին փոխնախագահ Կոնստանտին Զատուլինը անդրադառնալով Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորմանը նշել է, որ առանց փոխզիջումների, որին այսօր կողմերը պատրաստ են, հակամարտությունը չի կարող կարգավորվել։ Երկու կողմից էլ պետք է լինեն ցավոտ զիջումներ։ Զատուլինը բազմիցս է խոսել, որ անհնար է կարգավորում, եթե Հայաստանը պատրաստ չէ որոշ շրջաններ հանձնել, իսկ Ադրբեջանը ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Լեռնային Ղարաբաղն ինքնորոշվել է եւ հակված չեմ մտածել, որ Լեռնային Ղարաբաղը երբևէ կարող է լինել Ադրբեջանի կազմում։ Իրավական տեսանկյունից կասկածելի է, որ Լեռնային Ղարաբաղը նույնիսկ մեկ օր եղել է Ադրբեջանի կազմում։ Այնպես որ այդ պահանջից Ադրբեջանը պետք է հրաժարվի։ Դա հնարավոր չէ։ Ռուսաստանը, որպես այս հակամարտությունում մշտապես ջանքեր ներդրած միջնորդ, հիմա էլ անում է հնարավորը հակամարտության սրացում թույլ չտալու եւ կողմերի միջև ռազմական հավասարակշռությունը պահպանելու նպատակով։ Ցանկացած պարազինություն, որ վաճառվում է Ադրբեջանին, հակազդման միջոց ունի Հայաստանը։ Ցայկ.am-ը գրում է. Արցախի սահմանը պահպանելիս մահացած զինվորը Շիրակի մարզի Ախուրյան համայնքից էր։ 1998 թվականին ծնված Գրիգոր Եղոյանը 5 ամիս անց տուն էր վերադառնալու։ Ծնողները Ռուսաստանում են բնակվում, ուներ իրենից մեծ քույր ու եղբայր։ Հիշեցնենք, որ դեպքը տեղի ունեցել փետրվարի 22-ին ժամը 9:40-ի սահմաններում, Պաշտպանության բանակի Հյուսիս Արևելյան ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի պահպանության տեղամասում։ Ինքը շատ է սիրել ծառայություն ընդհանրապես։ Ինքը միշտ ուզեցել ու ինչ-որ ճանաչված էր, միշտ ամեն բանում ինքը առաջ է ուզեցել։ Կենց ուրախ, հետաքրքիր անձնավորություն, իսկ տիպիկ հայի կերպար, ինքը միշտ էր, այսպես ասենք, հայրենասիրությամբ իր աչքի են ելնում, չնայած մեր երեխաները բոլորն են աչքի ելնում։ Ժամանակ թերթը գրում է. Հաջորդ շաբաթ կայանալիք ազգային ժողովի կառավարություն հարցու պատասխանի ժամանակ պատգամավորները հնարավոր է վարչապետ Կարեն Կարապետյանին եւ ամբողջ կառավարությանն առաջարկեն, որ իրենց ծառայողական մեքենաները եւս անցնեն սեղմված գազի, դրանով խնայելով հսկայական ֆինանսական միջոցներ։ Ի վերջո Կարեն Կարապետյանն ինքն էր ասում, որ եթե բենզինը թանկ է, կա էժան այլ ընտրանք գազը։ Բենզինը իսկապես թանկ է, իսկ Հայաստանի բյուջեն ծակ, այնպես որ կառավարությունը լավ կանի, որ իր վրա խնայողության օրինակ ցույց տա, թե բենզինով մեքենաներ վարելը այն էլ հարկատունների հաշվին իրենց մենաշնորհ նե։ Իսկ երկրի մնացած բնակչությունը պետք է երջանիկ սկայլ ընտրանքի գոյությամբ գնում է թերթը։ Հրապարակը գրում է. Երևանյան սրճարաններից մեկում օտարերկրացի հաճախորդը որպես թեյավճար մատուցողին ադրբեջանական մետաղադրամ է տվել եւ հեռացել սրճարանից։ Մատուցողի պատմածի համաձայն օտարերկրացին սեղանին է մոռացել ծխախոտի տուփը, որի վրա նույնպես լատինատար գրառումներ են եղել։ Սակայն մատուցողը սկզբում դրա վրա ուշադրություն չի դարձրել, այնուհետեւ հաճախորդը վերադարձել է ծխախոտի հետևից։ Մատուցողը տվել է ծխախոտը եւ որպես թեյավճար ստացել է մետաղադրամը։ Մատուցողի խոսքով տեսնելով մետաղադրամը ինքը սկսել է հարցուփորձ անել նրան. Այդ մարդը մի քանի օր է ինչ գալիս է մեր մոտ, միշտ նույն սեղանին է նստում, ոչ ոքի չի խոսում, պիվա է խմում, ծխում է եւ գնում։ Մեկ էլ թղթի վրա ինչ-որ բաներ է գրում, նայում է ոստիկանական մեքենաներին, ասել է սրճարանի մատուցողը, իսկ թղթի վրա նույնպես լատինատար է գրում։ Չէ, ավելի շատ արաբական տարերի էին նման, բայց հստակ չեմ կարող ասել։ Ես նրանից հարցրի, թե որտեղից է, ասաց, որ ամերիկացի է։ Հետո հարցրեցի, թե ինչ մասնագիտություն ունի, պատասխանեց, որ ուսուցիչ է ու հեռացավ։ Ավելենք, որ սրճարանի մատուցողները տեսնելով մետաղադրամը լուսանկարել են օտարերկրացուն, սակայն դեմքը չի երևում, գրել է թերթը։ Ժողովուրդ օրաթերթում կարդում ենք. Երևանի ավականունիստում տեղի ունեցած միջադեպից հետո կարծիքներ հնչեցին, որ երկրից Իրանի խմբակցության անդամների մոտ եղած տարաների մեջ կոյուղաջրի փոխարեն վտանգավոր նյութ է եղել։ Կիսլատա ասում են հանրապետականները, եւ ահա ժողովուրդ օրաթերթին հայտնի է դարձել, որ իրավապահները փորձաքննության են ուղարկել նաեւ նիստի օր այդ տարած հատակին թափված կոյուղաջուրը, հասկանալու համար, թե ինչ հեղուկ է եղել այն եւ արդյոք մարդկանց վրա թափելու արդյունքում կարող էր վնասել։ Դժվար չէ ենթադրել հանրապետականներին դառը հիասթափություն է սպասում, գրում է թերթը։
Ժողովուրդ օրաթերթում գրված է, որ ռուսական Aeroflot ավիաընկերությունը նոր խնդիրների առաջ է կանգնեցել ուղևորներին, կճատելով ձերքի ուղեբերում անվճար տեղափոխվող իրերի քանակը։ Ժողովուրդը տեղեկացել է, որ ուղևորները փետրվարի 15-ից հետո այլևս չեն կարողանում ձերքի ուղեբերով անվճար տեղափոխել բջջային հեռախոսներ, նոթբուքներ, լուսանկարչական ապարատներ, տեսախցիկներ, անձրևանոցներ, թղթապանակներ։ Ավիաընկերության սահմանած նոր կարգերից հիմնականում դժգոհում են գործման նպատակով մեկնողները, օպերատորները, լուսանկարիչները եւ այլոք։ Այս օրենք հուշի մեջ է մտել անցած տարվա նոյեմբերի 5-ից և այն վերաբերում է բացառապես ռուսական ավիաընկերություններին։ Դրանցով մեկ ուղեբերի առավելագույն քաշը կարող է լինել 32 կիլոգրամ, իսկ ձեռքի ուղեբերը 10 կիլոգրամ։ Այս որոշումը տարածվելու է նաև Հայաստանի քաղաքացիների վրա, գրում է թերթը։ Օրվա պոզիտիվը ապահովել է օրինաց երկիր կուսակցությունը։ Հայկական վերածնունդից կրկին օրինաց երկիր դարձած կուսակցության համագումարը մեկնարկել է տեխնիկական խնդիրներով։ Պատվիրակներն ու նախագահությունը ռոպեներ շարունակ կանգնած սպասել են Հայաստանի պետական օրներքի հնչելուն, բայց այն այդպես էլ հնարավոր չի եղել միացնել։ Եթե կա տեխնիկական խնդիր դարիճում, կա, շատ լավ, շնորհակալություն, նստեք։ Ես առաջարկում շարունակել մեր աշխատանքները, մինչև տեխնիկական խնդիրը կկարգավորվի։ Այսօր Apple ընկերության հիմնադիր Սթիվ Ջոբսի ծննդյան օրն է, նա կդառնար 63 տարեկան։ Ջոբսը ոչ հարուստ ընտանիքից է, երբեք չի ստացել բարձրագույն կրթություն եւ այդ պատճառով էլ նրա հաջողությունը Միացյալ Նահանգներում բարձր է գնահատվում։ Այսօր Սթիվը իր երկրի խորհրդանիշներից մեկն է ամերիկյան երազանքի մարմնավորում։ 80-ական թվականների սկզբում Սթիվ Ջոբսը Միացյալ Նահանգների ամենաերիտասարդ միլիոնատերն էր։ Մարդիկ հաճախ մեջբերում են նրա 12 ոսկե կանոնները, ինչպես Ջոբսն է սիրել ասել, պետք է աշխատել ոչ թե 12 ժամ, այլ գլխով։ Մարիա Ավակյանը Facebook-ի էջում գրել է, որ աշխարհում հաջողակ կազմակերպություններից Apple-ի հիմնադիրը իր գրեթե 40 տարվա կարիերայի ընթացքում առաջադրել է այնպիսի նորամուծություններ, որոնք հեղաշրջում են կատարել։ Սթիվ Ջոբսը կմնա պատմության մեջ ամենահայտնի IT տեխնոլոգիաների ներկայացուցիչներից մեկը։ Ձգտեք անթերիության։ Սթիվ Ջոբսը շատ ուրախadir էր մանրուկներին։ iPod-ի շնորհանդեսից 1 գիշեր առաջ նրա աշխատակիցները փոխում էին ականջակալների բնիկները, քանի որ Ջոբսը որոշել էր, որ հանգույցի տեղում լարը ձայնեն չխկոցով պետք է միանա։ Պահպան իր գաղտնիքներդ։ Apple կազմակերպությունում ոչ ոք ավելոր չի խոսում։ Ջոբսի գաղտնապահ ցինը օգտվում էր պայլ հետաքրքրություն իր արտադրանքի հանդեպ։ Նրա սկզբնական թիմում աշխատում էր 100 մարդ։ Եթե պետք է ավելանար 101-րդ, ապա որևէ մեկը իր տեղը զիջում էր նրան։ Ջոբսը որոշել էր, որ աշխատակիցներից միայն 100-ի անունը կարող է հիշել։ Հաջորդ ամիս աճուրդի կդրվի Apple ընկերության հիմնադիր Սթիվ Ջոբսի ռեզյումեն։ Այս մասին հայտնում է The Guardian-ը։ Նշվում է, որ մեկ էջանոց ձեռագիր ռեզյումեն գրել է անձամբ Սթիվ Ջոբսը 1973 թվականին։ Ռեզյումեի մեջ եղել են բազմաթիվ տարային ու քերականական սխալներ։ Օրինակ, իր անունը նա գրել է փոքրատառով։ Նա նաև նշել է, որ ունի վարորդական իրավունք, բայց չունի հեռախոս։ Այնուամենայնիվ հայտնի չէ, թե Ջոբսը կոնկրետ ինչ պաշտոնի համար է դիմել այս ռեզյումեով։ Փաստաթղթի նախնական գինը $50,000 է։ Աճուրդը տեղի կունենա մարտի 8-ից 15-ը։ Քիմ և Քլոյ Քարդաշյանները իրենց երկրպագուներին գերել են գոթական ոճով սեքսուալ կերպարներով։ Օրերս Քիմի Թվիթերի էջում հրապարակել է լուսանկար, որում ինքը և Քլոյն են կեցված կնդունել։ Քույրերը սև լատեքսե հագուստներով են, որոնք ընդգծել են նրանց փարթամ կազմվածքները։ Քիմը նշել է, որ ինքը և քույրը ցանկանում են այսպիսի լուսանկար անել դեռևս 2015 թվականին։ Միկրոբլոգի օգտատերերը հիացել են քույրերի արտաքին տեսքով։ Այսպիսին էր օրվա անցուդարձը, դիտեք մեզ ամենօր Էպիկենտրոնի թողարկումից անմիջապես հետո, կներկայացնենք մամուլի հրապարակումները և կքննարկենք սոցիալական ցանցերի գրառումները։ Ես Արամ Արարատյանն եմ։